Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, հարգարժան նիստին հետևող մեր հայրենակիցներ, աշխարհը ցնցած ահաբեկչությունն ու մեր պետության նկատմամբ հարևան երկրի դիվանագիտական դիվերսիայի փորձը ինձ ստիպում է այսօրվա հայտարարությունների ժամին Հայաստանի ներքին իրավիճակին ու դրանում մեղավորներին ուղղված քննադատությունս թողնել քարորիայի մյուս օրերին։ Մեծ քսանյակի հետ որևէ կապ չունեցող Ադրբեջանի բռնապետ Ալիևը, որին Էրդողանը հետը տարավ գագաթնաժողովին մասնակցելու, հայտարարեց, թե իր երկիրը ևս տուժում է ահաբեկչությունից, և այդ ահաբեկչությունը Ադրբեջանի նկատմամբ Հայաստանի իբր օկուպացիոն քաղաքականության բաղկացուցիչ մասն է։ Հայաստանի ու հայության քաղաքական կենտրոնից, այս բարձր ամբիոնից հայտարարում եմ, Ֆրանսիայում տեղի ունեցած ողբերգությունը և բազմաթիվ այլ ահաբեկչություններ տեղի չէին ունենա, եթե չլինեին դրանք ծնողները։ Իսկ ծնվում է ահաբեկչությունը, որովհետև կան ոչ թե մարդկայնությամբ, այլ կենթանական բնաստով ապրող սատանաներ, որոնք ազգային հերոսի կոչում են տալիս խաղաղ պայմաններում գիշերը քնած մարդուն կացնով մորթելու համար, կամ դիպուկահարելու հրաման են տալիս արտերում խաղող հավաքող անմեղ կանանց։ Եվ G20-ի գագաթնաժողովում հենց այս ու այլ ահաբեկչությունների հեղինակ Ալիևը, օգտագործելով Փարիզյան ողբերգության թեման, այս անգամ էլ դիվանագիտական դիվերսիա է փորձում կատարել մեր պետության նկատմամբ։ Ուզում եմ հուսալ, որ այս խոսքերը ականջալուր կանեն համաշխարհային հանրության, միջազգային իրավունքի, մարդասիրության ու հումանիզմի ջատագով այն գործիչները, որոնք որ լսել են հարևան պետության բռնապետ նախագահի հայտարարությունը։ Շնորհակալ եմ։